Տիգրանակերտում պեղումները այս տարի հունիսի 25-ից օգոստոսի 20-ն են տևել։ Արշավախումբը մի քանի ուղություններում է աշխատել։ Պեղումները շարունակվել են ամրացված թաղամասում։ Այս տարածքի աշխատանքները սկսվել են դեռևս 2006 թվականից ու մինչև հիմա էլ շարունակվում են։ 61 հիմնականում պարեսպապատը։ Այս տարվա մեր աշխատանքները սկսել ենք այս հատվածից, կլոր աշտարակի եզրից, և այս ամառը մենք կարողացել ենք բացել ևս մոտ 20 մետր պարիսպը։ Բացվել են ոչ միայն պարիսպի հիմքերը, այլև բավական լավ պահպանված պատերը, հայտնի ծիծեռնակապոչ կապերով, բազմակի մշակված հսկայական քարերով ու այնպիսի կանոնավորու ամուր շարվածքով, որ անգամ ժամանակակից շինարարներն են դժվարանում որևէ թերություն գտնել։ Ժայռից հասված նրա հիմքից մինչև բարձրությունը 6 մետր մոտավորապես այդպես փաստվող բարձրություն ունենք։ Մոտավորապես մի 7-8 կարող է 10 մետր բարձրություն պատեր լինի, բայց նորից եմ ասում, սա ընդամենը վարկած է։ Եթե բարձրության հարցում դեռ միայն տեսակետներ են շրջանառվում, ապա պարսպապատի չափերը բնութագրող այլ տվյալներ ավելի հստակ են։ 2007 թվականից առ այսօր մոտ 170 մետր պարիսպ է բացվել, ամփոփող 2 մետր 60 սանտիմետր լայնությամբ, կլոր ու քառանկյուն հատակագծով մի քանի աշտարակներով։ Մոտ 1.5 կիլոմետր ուրեմն այդպիսի երկարությամբ պարսպապատ է ունեցել այդ երանգյունազև ամրացված հատվածը քաղաքի։ Պեղումները Տիգրանակերտի բարձունքում կշարունակվեն հաջորդ տարիների ընթացքում, դեռ գտնված չէ բերդի մուտքը, աշխատանքներն էլ մինչև այսօր պարսպի միայն արտաքին մասում են իրականացվել։ Այս անգամ ճերմակ կրաքարի հիմքի վրա պարսպապատի կառուցվածքում նաև աղյուսաշար միջանկյալ պատեր են բացվել, թե ինչ կառույցների պաշտպանության համար են ծառայել այս հսկայական պարիսպները, կբացահայտվի ապագայում։ Իսկ ահա միջնաբերդի ստորոտում նախորդ տարիներին գտնված վաղ միջնադարյան եկեղեցու շրջակայքում իրականացվող պեղումները արդեն հետաքրքիր արդյունքներ են տալիս։ Եկեղեցու հյուսիսային կողմում պատկառելի չափերի սալահատակված հրապարակ է բացվել։ Այստեղ մենք կարող ենք խոսել արդեն քաղաքային ընդարձակ հրապարակի մասին, որը սալահատակված է եղել, որտեղ կանգնեցված են եղել շատ հզոր, ուրեմն հարթակների վրա դրվածություններ, որոնք ավարտվել են խոյակներով։ Մենք գտել ենք և խոյակի բեկորը, և թևավոր խաչի բեկորը։ Եթե մենք եկեղեցու սալահատակի հետ, իհարկե եկեղեցու սալահատակը շատ ավելի այսպես մոնումենտալ սալերով է իրականացված։ Շուրջը իհարկե մի քիչ ավելի մասնատված է տրոթված չափերի իմաստով սալերի, բայց էլի շատ մոնումենտալ է։ Ստացվում է մոտավորապես 15 մետր լայնության մի հրապարակ, որը վաղ քրիստոնեական քաղաքի համար, հատկապես հայկական քաղաքների համար միայն դվինում կա արձանագրված։ Հնագետների ջանքերը հաջողությամբ են պսակվել բազիլիկ եկեղեցուց մոտ 5 կիլոմետր հեռավորության վրա բացված անտիկ թաղամասում, այն միայն պայմանականորեն է հնարավոր անտիկ անվանել։ Բացված հնագիտական շերտերը վկայում են, որ քաղաքը շարունակել է որպես բնակավայր ծառայել նաև հետագա դարերի ընթացքում։ Ունենք շերտագրական լավ պատկեր, որ քաղաքը կառուցվել է ուրեմն Տիգրանի ժամանակ, առաջի դարում մեր թվականությունից առաջ, և ապա շարունակվել օգտագործումը և վերակառուցումներով վաղ միջնադարում և հետագա դարաշրջաններում։ Այս և պեղվող մյուս տեղամասերում նաև խեցեղենի հարուստ ու բազմազան տեսականի է գտնվել, հաճախ ոչ տեղական ծագման։ Նմուշները կմշակվեն և կվերականգնվեն Երևանի պետական համալսարանի հնագիտական լաբորատորիայում և կհանձնվեն զբոսաշրջության վարչության պահոց։ Կասեմ, նույնի զարմացրեց բերովի ներմուծված խեցեղենի նմուշները արևմտյան ծառայողներ, նրանց մեջ սև լաքապատ, հարավից Պարթևստանից անտիկ ջնարակած անոթների բեկորներ։ Խեցեղենի տեսականին ցույց է տալիս, որ քաղաքը շատ լիարժեք կյանքով է ապրել։ Նախորդ տարիների մենք այստեղ գտել ենք կնքադրոշներ, կնիկներ, որ ցույց են տալիս, որ այստեղ առևտրա ադմինիստրատիվ ինչ-որ կենտրոն նույնպես եղել է։ Ահա այսպես բարձ բուն իմաստով սանտիմետր առ սանտիմետր իր գաղտնիքներն է բացում Տիգրանակերտը։ 2005 թվականից մինչև այսօր այստեղ մոտ 5 հեկտար տարածք է բացվել աշխատանքների ամբողջ ծավալը պատկերացնելու համար, ասենք որ ողջ Տիգրանակերտի տարածքը նախնական հաշվարկներով կազմում է ավելի քան 50 հեկտար, այնպես որ ապագայում գաղտնիքներ դեռ շատ են սպասվում։ Հետագա պեղումները ոչ միայն ցույց տվեցին, որ Տիգրանակերտը մի ամրություն չի, այլ քաղաք է, այլ նաև ցույց տվեցին, որ ինքը շատ մեծ քաղաք է։ Եվ այդ նոր թաղամասերի հայտնաբերումը հիմա մեզ հնարավորություն է տալիս խոսելու ոչ թե 50, այլ արդեն 60 հեկտար տարածքի մասին։
Մասնավոր նախաձեռնությամբ եւ ֆինանսավորմամբ սկսված Տիգրանակերտի պեղումները արդեն հերթական տարին Արցախի կառավարության կողմից են ֆինանսավորվում։ Այս տարի այդ նպատակի համար 20 միլիոն դրամ է հատկացվել, դա բավականացրել է 20 հոգանոց արշավախմբի եւ 30-ից 35 հոգանոց բանվորական խմբի 50-օրյա աշխատանքների համար։ Արդյունքները Տիգրանակերտի այցելուները, իսկ նրանք շատ են տարվա բոլոր եղանակներին, կարող են տեսնել եւ գնահատել արդեն այսօր։ Նորար Հովսեփյան, Հայկ Բաբայան, օր